պատրաստ ես։ Միշտ։ Ոնց է սանում, որ ամեն անգամ ոնց է սանում, հաստատելի դասավորել է Սարա։ Լավ է։ Տիկնայք և պարոնայք, սիրով ու գորովանքով հրավիրում ենք ձեզ երեկոյան մի գավաթ սուրճի։ Երեկոն կանցնի չափազանց հետաքրքիր, զվարճալի ու երաժշտական։ Ուշ երեկոյան մեզ հետ սուրճ կխմեն տաղանդավոր ու սիրված դերասանուհի Լուիզ Աղամբարյանն ու երգիչ դերասան Արամոն։ Նրանք իրենց հետ բերել են դառը շոկոլադ։ Իսկ հիմա դիմավորեք, մարդ, ով ամեն անգամ բաղնիքում լողանալիս երգում է Լեոնտևի Կազանովա երգը, Արա Ղազարյան։ Բարի երեկո հարգելի հանդիսատես, բարի երեկո սիրելի հեռուստայտող։ Վերջերս շատ հաճախ ենք լսում, որ համացանցի միջոցով այս երիտասարդը ծանոթացավ այն աղջկա հետ, հանդիպեցին, նշանվեցին, ամուսնացան, ծնվեցին երեխաներ, կազմվեց ընտանիք, իհարկե դա շատ լավ է։ Սակայն լինում են դեպքեր, երբ սոցիալական ցանցերի միջոցով մարդիկ ծանոթանում են, հանդիպում են, ռեալ, իրական կյանքում իրար չեն հավանում ու քաշքշոց է լինում փողոցում։ Հաճախ դեպքը կարող է վերջանալ անգամ ծեծ կրտուքով։ Օրինակ, այս պահին ուզում ձեզ ցուցադրել մի տեսահոլովակ, որտեղ հենց դա ակնհայտ երևում է։ Ուրեմն, չգիտեմ որ երկրում, չգիտեմ որ քաղաքում, մի երիտասարդ, չգիտեմ ինչ սոցիալական կայքի միջոցով ծանոթացել է մի աղջկա հետ, ժամադրել է, հանդիպել են ու պարզել է իր համար, որ այդ աղջիկը իր երազած աղջիկը չի։ Ու նայեք թե ինչ է տեղի ունենում այս տեսահոլովակում։ 我约网友见会，看他长得磕碜样，你再看看这照片，你怎么看好人说你这人？人不说吗？人不说吗？他能要人脸？你是你拍出来的噻！啊你！哇塞！还不要看到那个男的那个样子哦！ Պամոտ չի։ Այ գոր, դու օրինակ ինչ ես մտածում։ Արա ջան, ճիշտն ասած ես մեկ շաբաթա մի աղջկա հետ եմ ինտերնետով շփվում։ Եվ Այսօր հրավիրել եմ նկարահանման, ինքը հիմա տաղավարում է, բայց իրան չեմ գտնում ճիշտն ասած։ Նկարով նայում եմ, ինչ է անունը։ չկա, Լիլի։ Մեր տաղավարում կա Լիլի։ Լիլի։ Լիլի, դուք եք Լիլին։ Եկեք Լիլի ջան, եկեք մի ամաչեք, եկեք։ Մի րոպե, բայց Խնդրեմ, Լիլի։ ինքը Լիլին չի։ Դու Լիլին չես։ Դու Լիլին ես։ Փաստորեն դու ինձ խաբում ես։ Փաստորեն դու ուրիշի նկարով Facebook-ում գրանցվել ես, հետո խոսում ես ու դու չես։ Այ քեզ բան, ինքը Լիլին չի, ինքը սուտասան աղջկա է, իր հետ չեմ շփվում։ Նորմալ սիրուն նորմալ աղջիկ էր, ինչ։ Սիրուն աղջիկ։ Էսա այն Լիլին ում հետ ես շփվել եմ, ինքն է սիրուն աղջիկ, ոչ թե սուտասանը։ Իզուք մնացեք մեր ծրագրի հետ։ Մի խոսքով, երեկոն խոստանում է լինել թեժ։ Բարեկամներ, գովազդներ եթերում, մնացեք մեր ծրագրի հետ ու հաշված րոպեներ հետո դուք կիմանաք Viagra խմբի աղջիկները գլխներին հեր ունեն, թե չէ։ Ինչ իմանաս, մինչ չիմանաս։ Մեկ էլ տեսար, իմացածդ էլ չիմանաս։ Մեր մշտական էջը։
Ինչ է նշանակում Մյուկլումանդի։ Մյուկլումանդի, դա Գորիսի Բարբարովա էր։ Մի րոպե ասեմ, Սարդոստայն երևի, Если я не ошибаюсь, это паутина. չգիտեմ, ինչ որ կարող է ինչ-որ ուտելիք կամ ինչ մի տես բան, չգիտեմ, ծված է, գուցե։ Չգիտեմ, խոտ քաղելու երևի գործիկ։ Սարտոստեն երևի։ Հավանաբար ճաշատեսակա։ Երևի մի հատ, եսիմ, շնորհավորանքի օմանիշ։ Ծնունդդ Մյուկլումանդի։ Թո մարոժնիլի։ Կարող շաբաթ, կիրակի, տենց իմ կարծիքով։ Կիրակի։ Կաֆիկի ավելի շատ։ Կաֆիկի օրինակ Մյուկլումանդի։ Ինչ որ բան չարագանա ուտելիք երևի։ Մալինա։ Ճաշատեսակ երևի։ Ասենք սոխով, մյուկլիով եւ մանդիով։ Ինչ է ստացվում, երբ երկու ճանաչված, սիրված, ես կասեի վաստակավոր արտիստներ խաղում են մի ներկայացման մեջ։ Այդ եւ ուրիշ հարցեր մենք կպարզենք, երբ մեր հյուրերը հայտնվեն մեր տաղավարում։ Դե ինչ, դիմավորեք, սիրված երգիչ, Արամո եւ շնորհաշատ, ես կասեի տաղանդաշատ դերասանուհի Լուիզա Ղամբարյան։ Բարի ուշ երեկո։ Բարի ուշ երեկո։ Բարի ուշ երեկո։ Ես անչափ ուրախ եմ, որ ձեզ հետ հանդիպում եմ։ Անչափ ուրախ եմ, որ կա նախագիծ, որը ձեզ միավորել է, եւ որով դուք արդեն հանդես եք գալիս ու կա հանդիսատես, որը եկել է, տեսել է, հավանել է ու վստահ եմ երկրորդ կամ երրորդ անգամ էլի ունի ցանկություն գալ եւ նայել, հիանալ այն ներկայացումով, որի շրջանակներում դուք հանդես եք գալիս մի բեմում։ Ու հետաքրքիր իմանալ կա շարունակություն, պետք է լինի ներկայացումը էլիտե, նոր նախագծեր կան արդեն, որոնք կմիավորեն ձեզ երկուսիդ։ Չէ, շարունակվելու է ներկայացումը, կարծում եմ, որտեղ ինքը ակտուալ է եւ 5 տարի, 4 տարի, 5 տարի, չգիտեմ, 6 տարի կյանք ունենա, ինքը միշտ ակտուալ է թեման եւ ինքը կշարունակվի մեզ առողջություն, ամենագլխավորը դերասաններին եւ Սուրենին եւ բեմային բոլորին, որ կարողանանք բեմում լինել եւ Դե Սուրենը արդեն իր չար սև գործը արել է, բեմադրել։ Չէ, բայց ինքը միշտ մեր հետ է։ Հա, իհարկե։ Դե լավ։ Եվ ասեմ, այս ներկայացումը բացառիկ է նաև նրանով, որ ընթացքում, բարբերաբար փորձերի ընթացքում, այսինքն յուրաքանչյուր ներկայացումից առաջ, մենք ճիշտ է խաղում ենք արդեն գրեթե տարուց, գրեթե չէ, տարուց ավել խաղում ենք, բայց ամեն անգամ ներկայացումից առաջ մենք եւս մեկ անգամ վիճում ենք, քննարկումներ ենք անում, ի վերջո ով է ճիշտ, թե տղամարդը։ Վիճում ենք ներկայացման թեմայի շուրջ։ Մենք բացի մինչև բեմ մտնելը մենք կին ենք, տղամարդ ենք, համախոհ ենք։ Ասենք կանայք, երբ վիճելու թեմա չի լինում, նրանք տխրում են ու անպայման ինչ որ պետք է ստեղծեն վիճելու թեմա, որպեսզի իրենց կյանքը ուրախ լինի եւ մեր կյանքը Չեմ կարծում նայած կանայք։ Բայց դու ինչի համար ես վիճում։ Ինչ կա վիճելու։ Ներկայացում է, պատրաստ է, արդեն որովհետեւ կին տղամարդ թեման, այո, որովհետեւ կին տղամարդ թեման այնքան տարողունակ է եւ այնքան խնդրահարույց, որ միշտ կարելի է վիճել գալ ինչ որ ընդհանուր եզրահանգման եւ չգալ ինչ որ ընդհանուր եզրահանգման։ Այս իմաստով եւ Սուրենը եւ Էման անընդհատ անելիք ունեն։ Այսինքն ես հասկացա քո ասածը, որ ներկայացումը կարծես թե բեմադրվել է ունի հստակ հանդիսատես։ Հա, եկեք, խաղացեք, գնացեք տուն։ Ոչ, բայց սա է տարբերակը չի, բավականին։ Բարեգործություն չենք անում։ Բավականին, այսինքն դու այսինքն մեծ դահլիճներում եք խաղում։ Չէ, մեծ դահլիճներում չենք մարզամերգային համալիր։ Ասում բավականին գումար ենք ստանում կրկես ինչ իմանամ, դե հիմա ես դադարել եմ զարմանալ։ Չէ, ինքը կամերային ներկայացում է եւ դրամատիկ թատրոնը հիանալի է։ Ահա։ Եվ շնորհակալություն նաեւ, որ մենք խաղում ենք դրամատիկ թատրոնում։
Հետաքրքիր իմանալ երիտասարդ սերունդը երբ է վերջին անգամ հաճախել թատրոն, եթե իհարկե նա հաճախել է, թե վերջին անգամ քեզ տարել են տիկնիկային թատրոն գոր։ Վերջին անգամ ճիշտ ասած մյուզիկլ եմ դիտել, որը հա, ես գիտեմ ինչա մյուզիկլը։ Մյուզիկլ եմ դիտել, ցավոք ներկայացումը դեռ չեմ դիտել, բայց խոստանում եմ, եթե հրավեր լինի Արդից, այո, ես ներողություն եմ խնդրում, մոռացա հրավիրատոմսը, բայց եթե դուք ինձ խոստանաք, որ 20 ամսի 29-ին սեպտեմբերի դրամատիկական թատրոնում ժամը 8-ին ներկա կգտնվեք, ձեր հրավիրատոմսը կլինի տոմսարկում, ձեր անվանտից, բայց եթե գալու եք, եթե ակտորսկի ասվեց ահա գալու եք, իսկ գնենք տոմսեր, ինչ անեք։ Գնենք, չէ, ես հրավիրում առաջարկում եմ գնանք, ասենք որ Արամոյի ծանոթներն ենք ու չէ, ծանոթները չեն, դեռ կա հրավիրատոմս ձեր անվան։ Սեպտեմբերի 29-ին, հասկալա չեն գնում։ Բայց եթե գալու եք։ Նշեք, Արա անգամ 2։ Նշվեց հիշեք։ Չէ, նշվեց։ Չէ, Արա Ղազարյան +2։ +2 կամ +կես։ Գիտեմ, ինչպես ուզում եք։ Ունեք փոքրերի համար նախատեսած, ընդհանրապես ինչպես է երեխաների համար տոմսակները գնում են, թե կարող է երեխաների։ Չէ, ինքը 18+ է։ 18 խնդիր ունենք։ Խնդիր ունենք, ես 28 եմ, խնդիր ունենք։ Լավ, կբերեմ երեխային։ Կան արդեն նախագծեր, որտեղ պրոդյուսերները տեսնում են ձեզ միասին, որովհետև գիտեք դժվար է առաջին հաջողված նախագիծը։ Հետո հայտնվում են ինչ-որ ռեժիսորներ, պրոդյուսերներ, որոնք մի անգամից ասում են, կպել է, փաստորեն ստացված դուետ է, կանչենք, թող հանդես գան միասին։ Թե դուք ներկայացնում եք ֆիլմի հետ ֆիլմի։ Առհասարակ ձեր ներկայությունից հետո առանձին վերցած մի նախագծում։ Արդյոք էլի եղել են նախագծեր, որտեղ ուզում են մարդիկ կարծում եմ կլիներ։ Ես տակավին երիտասարդ պատանի էի, երբ սկսվեց սերիալների արտադրությունը Հայաստանում ու այն անիշերի ժամանակներից Լուիզա Ղամբարյանը անընդհատ բնակավարի առաջատարներից է։ Եթե մենք ապրեինք խորհրդային երկրում, դու իսում եք ունենայիր 48 հատ փոխանցիկ դրոշ։ Որտեղ բոլոր սերիալները ինչպես ես հասցնում։ Լուիզա շատ սերիալներ, հետո ուրիշ սերիալներ, հետո զուգահեռ 3 հատ սերիալ, հետո գեղֆիլմ։ Ես մի փոքրիկ ասեմ, որտեղ շատ դժվար է, թե հարցին ստայր Լուիզան կասել, որտեղ ինքը պրոֆեսիոնալ է եւ շատ աշխատասեր է Լուիզան, այսինքն փորձերի ես զգացի, մեր ներկայացման փորձերի ավոր աշխատասեր է, դա շատ կարևոր է եւ ինքը կարողանում է ճշգրիտ օրը բաժանել ինչ-որ հատվածների եւ ոչ միտեղ եթե դուք նկատել եք նույն ներկայացման մեջ եթե թատրոնում կլինի որևիցե ներկայացում, ոչ մեր ներկայացումը, օրինակ եմ ասում, եւ կլինի սերիալ կամ գեղարվեստական ֆիլմ, ինքը դե օրգանակ, ինքը ոչ միտեղ ոչ մի բան չի կորում, դա շատ կարեւոր է։ Ինձ թվում է առավոտյան տեղի կունենա հետեւյալը։ Ինչ։ Այս խոսքերը լսելուց հետո կմտնենք ինտերնետ Լուիզա Ղամբարյանը կստանա հերթական հեռախոսազանգը, հերթական նոր սերիալում նկարահանվելու առաջարկով, որովհետև այնպես դու ներկայացրեցիր։ Ես ինչ-որ տեսել եմ, ես վերամբարձ բանը չէ, ես ինչ-որ զգացել եմ, դա եմ ասում, Արա ջան, անկեղծ։ Թանկ գին կասես, ինձ էլ ինչ տաս։ Լավ, խնդրեմ սերիալների մասին։ Սերիալների մասին ես կարող եմ շատ խոսել։ Շատ պետք չի խոսել, որովհետև մեր ժամանակը սահմանափակ է, մենք ի տարբերություն սերիալների այդքան երկար եթերային ժամանակ չունենք։ Ինչ խոսեմ սերիալների մասին։ Ինչ ես անում, ինչ նոր սերիալ, ինչ են առաջարկել։ Սերիալներում ես ժամանակավոր դադար եմ տալիս։ Այո։ Եվ որքան էլ ես անհիշելի ժամանակներից եղել եմ հայկական սեփական սերիալային արտադրության ակունքներից, այսպես ասած, մինչ օրս, միևնույն է ես ժամանակ առ ժամանակ դադարներ տվել եմ, որովհետև դա շատ կարևոր է մարտավարական իմաստով։ Որ կարոտեն։ Անշուշտ, եւ որպեսզի նաեւ ես ինչ որտեղ հանգստանամ, լիցքավորվեմ, կուտակվեմ, եւ այդ կարոտն էլ իրենը անի եւ երբ գա ժամանակը ու լինի հետաքրքիր առաջարկ, արդեն այս դեպքում նկարահանվեմ։ Մի այսպիսի հարց։ Ուրեմն քանի որ մենք համարյա հասակակիցներ ենք, ես ներկա եմ եղել ուզած թե չուզած այն սերնդափոխությանը, երբ եկանք դուք եւ փոխարինեցիք ավակ սերնդի ներկայացուցիչներին էստրադայում, երկարվեստում, բեմում, դերասանական արվեստում։ Այսօր գալիս են երեկվա հոկտեմբերիկները իդեմս, երիտասարդի ու բնականաբար ձեր բնակավարում եւս հայտնվում են նոր անուններ, երգիչներ, դերասաններ։ Ինչպես եք ընդունում նրանց մուտքը։ Արդյոք հավանում եք, արդյոք չարախոսում եք, արդյոք քննադատում եք, արդյոք քննարկում եք։ Ասեմ շատ օբյեկտիվ։
Քանի որ ձեր հյուրերը երկուսն էլ իրենց գործում շատ մեծ էներգիա աշխատանք է։ Փոխարեն դու ինքդ ասած, այ նոր տաղանդաշատ դերասանը երբ հայտնվում է, ուզում ես էլ չհայտնվի, թե։ Չէ։ Ուզում ես հավատա, ուզում ես չէ։ Որովհետև դա ինձ համար ստիմուլ է հանդիսանում։ Իսկ ես ունեմ իմ մեջ բնավորության որոշ գծեր, իսկ դա արդեն գալիս է իմ դաստիարակությունից, գենետիկայից եւ երևի թե մի քիչ էլ։ Իսկ մասնագիտական խանդը։ Ոչ կա այդպիսի բան։ Չէ, արագ։ Օնա երիտասարդ։ Պետք է Օնա դասական ստեղծագործություններ կան, չէ։ Հիվանդանամ 5 տարի հետո կնճիռներս կկախվեն, կդառնամ չար մի հատ վատկին, ինչի համար։ Չէ, մեր պարագայում չի։ Բոլորը քեզ նման չեն, Արաչան։ Ես օրինակ չեմ կարող եմ պատկերացնել այն բա եւ այն աստիճանից վերև կարող է նա բարձրանալ։ Դրա համար գծել ենք սահման, գծել ենք։ Դու ճնշում ես։ Հատուկ կավիճներ կան, գիտեք։ Գծել ենք այդ կավիճով ու նա այս կողմ չի բարձրանում։ Գնահատելով քո պրովոկացիոն, այսպես ասած, նոտաները եւ բնավ չուզելով կոմպլիմենտ անել, քեզ ուղղակի ասեմ, օբյեկտիվորեն, դու քո տեղում ես, երիտասարդն իր տեղում է, եւ որքան երիտասարդը ձգտի, դա քեզ էլ ավելի պիտի աշխատելու եւ արարելու հնարավորություն տա, հավատա։ Ես չարեմ իսկ նրան գբարի։ Այսինքն ես չլնեմ, այդքան դու չես բարձրանա ավելի ու ավելի առաջ։ Ապրես։ Դրա մասին է խոսքը։ Դու նրբանկատ երիտասարդ ես։ Կրկին բարձրացավ աշխատանքից։ Այսքան։ Իսկ երկարվեստում Չէ, նորմալ եմ նայում, եթե պրոֆեսիոնալ է այդ ամեն ինչ արվում եւ ձևական արվում։ Դե լավ երկիչներ կան, չեմ կարող ասել չկան։ Օրինակ կարող եմ նշել անուններ, որ շատ ուրախ եմ եւ վերջերս Էման համերգ ունեցավ կամերային պետական կամերային օրկեստրի հետ եւ հրավիրված էր Վարդան Բադալյան, երգիչ, հիանալի երգիչ, շատ լավ երիտասարդ, ոնց կարամ ես չուրախանամ իր հաջողություններով։ Իսկ եթե մենք վերցնում ենք այդ շոու բիզնեսի այսպես ճակերտներում ասած բաներին, ես չեմ նայում ու չի հետաքրքրում ու ես չեմ ուզում ինչ-որ հիմա վատաբանել կամ քննադատողի դերում լինել մենք անում ենք մեր գործը, որը ճիշտ է, իշնորալիները որ կան, երիտասարդներ որ կան ու գալիս է սերունդը, բնականաբար իմ ժամանակ եղել են իմ մեծ սերունդը որ եղել է, ինձ ընդունել են։ Հետո դա գալիս է մարդուց, երբ որ դու պետք է ունենաս լսելու ունակություն եւ ընդունելու։ Ես լսել եմ, ընդունել եմ եւ սովորել եմ լիքը սխալներ ունենալով շտկվել է ամեն ինչ։ Սիրել են եւ ընդունել են, դռները բացվել է։ Այս բարագայում ես չեմ ուզում մի քանի երկիչներին, ես Վարդանի անունը տվեցի, կան, իսկապես ուրախալի է, որ դու հավերժ չես բեմում, ցավալի է, որ կգա ժամանակ, որ դու գալու է այդ ժամանակը, չգիտեմ երբ կգա, դա Աստված։ Իմանաս, որ կա լավ սերունդ երկիչների, արտիստների լավ սերունդ, որը չես ամաչի, որ ասես Դե գիտես, էստրադային երկարվեստում ինչ որ տարիքային սահմանափակում կա բնականաբար։ Իհարկե ցանկալի է, որ ասենք երգիչը այսպես պատվով, հարգանքով գնա վաստակած հանգստի, չէ՞։ Բայց դերասանական արվեստում դե մինչև 100-150 տարեկան մարդը կարող է լինել բեմում, փառք Աստծո կան ամենատարբեր կերպարներ, դրված դասական։ Եթե ֆիզիկական տվյալներն են, նրանք կարող են հանդես գալ։ Միգուցե դա է պատճառը, որ այսպես երկարվեստից դու անցար նաև Չէ, սա իմ առաջին մասնակցությունն է եղել, ցավոք սրտի ես իրան չէի անդրադառնում, տարված է երկով եւ հետո հասկացա, որ ինքը ինչ որ իմ մեջ ասում այն չէ, ինձ փակել, ինչ է, ինձ փակել, դա դուրս գամ ես քո մեջից։ Ու տենց եղան ֆիլմեր միջև ներկայացումը, նկարահանվեցի ֆիլմերում ու ժամանակավոր երգը դադարի տվեցի, որտեվ այս բարագայում մեկին խանգարելու էր, ես ինչի Լուիզային ասեց, որ ինքը ճիշտ սիրում ենք, որ եթե տրվում ես, դու պետք է տրվես այդ գործով։ Լիովին, իհարկե, թե չէ մեկը մեկին խանգարելու է, բայց կարծում եմ, որ երկարվեստը միշտ իմ հետ է, երկի մետ է լինելու։ Իսկ փորձեր, որ այո, ճիշտ ես, դու արտիստ ես։ Հա։ Իսկ դու մի օր կարող ես երգով հանդես գաս, այսպես ապշեն զարմանան բոլորը, ուշաթափվեն։ Ես շատ լավ ասեն, հիմա էլ երկարվեստում ա մեր հացը տանում, հիմա էլ Որտեւ ես շատ լավ գիտեմ իմ հնարավորությունների իրականացումը։ Դու կասես էլի պաշտպան, ինքը չի տանում հացում։ Ու բարեկամներ եք։ Հա։ Այո։ Բարեկամներ եք։ Լավ։ Չես երգելու։ Ոչ։ Սիրելի, հարգելի, հարգարժան երգչուհիներ, հանգիստ եղեք։ Լուիզա Ղամբարյանը չի երգելու։
Նա միայն մնալու է Սիրելի երգչուհիներին կարելի է հանգստացնել հետևյալ կերպ, որ վատ երգչուհիներ չեն լինի։ Այդ դա իրենց համար իսկապես շատ լավ հանգստացնող բան կլինի։ Իսկ եթե դերասանուհին չի երգելու, նույնիսկ հաջողված եւ ստացված դերասանուհին, դա իրենց մեծ հաշվով առանձնապես չպետք է խանգարի։ Իսկ կարող ենք համարել քեզ երգող դերասանուհի, որովհետև կան երգող դերասաններ, չէ։ Չէ։ Լավ, իմ նման։ Այն առավոտվա զանգը փաստորեն չի լինի։ Փաստորեն չի լինի։ Լավ։ Ես հիմա պետք է հայտարարեմ գովազդային կարճ դադար, որից հետո մենք կվերադառնանք ու արդեն կլինենք որտեղ։ Խաղահրապարակում։ Ու թե ինչ խաղ ես կառաջարկեմ այսօր մեր հերոսներին, դրա մասին դուք կիմանաք հաշված րոպեներ անց։ Մնացեք մեզ հետ։ Դե ինչ բարեկամներ, ուշ երեկոյանը շարունակում է իր ընթացքը եւ ինչպես ձեզ խոստացել էի, այս պահին մենք մեր այսօրվա հաղորդման գլխավոր հերոսների Արամոյի եւ Լուիզա Ղամբարյանի հետ հանդիպել ենք խաղահրապարակում եւ ինչպես նկատեցիք, նրանց հետ միասին պետք է խաղանք խաղ, որը կոչվում է Դե նկարիր։ Փոքր ժամանակ նկարչության խմբակ գնացել եք։ Ոչ։ Իսկ նկարիչն ես, փայտամշակ, մի քիչ մոտ է։ Նկարում էիր, հետո նոր փայտը մշակում էիր։ Կարար։ Իսկ նկարելու հետ Սեր կա, բայց դա միայն սեր է։ Միայն սեր։ Անպատասխան սեր։ Դասականների, այո, դասականների նկարներով հիանում ես։ Ներքուստ է նկարում։ Ներքուստ, բայց այսօր մենք պետք է նկարենք փորձենք արտակուստ։ Այո։ Դե ինչ, ես առաջարկում եմ, դե միանգամից մեր հերոսայտողները հասկացան, որ թիմեր կան, հակառակորդ թիմեր, ուրեմն նշեմ։ Հին հայկական ժողովրդական ավանդույթ է ձևավորվել, այն թիմը, որին մասնակից եմ, ես պետք է կրի, պետք է հաղթի։ Հիմա կարծում եմ ավանդույթները կշարունակվեն այսօր։ Եվ Այսօր մենք ստերեոտիպները կկոտրենք։ Այո։ Գոր, Արամո, Լուիզա, Արա։ Թեմատիկ խաղ է տեղի ունենալու, սերիալներ եւ գեղարվեստական ֆիլմեր։ Դե ինչ։ Սկսում ենք։ Ես տալիս ենք իրավունքը։ Անցավ որպես կրտսեր գնդի որդի։ Հապա։ Okay։ Փորձեմ։ Նկարում է նկարչիստը, մշակում է երգիչը։ Լավ, արդեն հասկանալ է։ Պարզ է ինձ դառնում, հասկացա։ Ասեք, կարող եք Աջին դոմը։ Չէ։ Կարելի է հուշեմ ընկերոջս, չի կարելի։ Մենք հակառակորդ ենք։ Հայրիկի տունը ինչ-որ։ Երեխեն։ Հայկական։ Հա, գիքոր։ Այո, բրավո։ Բայց ասեք, որ Համբոյին մեկին մեկ եմ նկարել։ Բայց Համբոյի փափաղը բանը պետք է նկարել, որ մի քիչ ավելի նենց պատկերավոր։ Լավ, դե ինչ, հիմա ես։ Հիմա դու։ Հիմա դու։ Անսպասելի։ Բրավո։ Այք դեմքիդ ժպիտի մկանները թող չթուլանան, խնդրում եմ։ Դեր Տոմի Ջերի and Տյոտյանա դեր։ Իմիշարից կարող եք ընթացքում տարբերակները ասել, եթե գուշակում եք։ Հասկացա։ Կենտրոնում մաման է իր բալիկների հետ, իսկ ստառը հուշում է սուպեր մամա։ Հա, փաստորեն գրել կարելի է։ Նենց որ։ Սա բրենդ է։ Մեծ գեյեր գրում հասկանում եք, էլի։ Պետք է գոնե զգեստի վրա գրվեր սուպերմենի նման։ Դե լավ։ Լուիզա, լավ չէ, Արամո։ Ինչ անեմ։ Դուք եք նկարում հիմա։
Ես գուշակում եմ։ Ես վերցնում եմ, հա։ Դուք վերցնում եք, ես գուշակում եմ։ Նայեմ ես։ Հապա, իհարկե դու պետք է նայես, որովհետև Ոյ Արամ ջան։ դու այնպես կայնիր քաղաքական կոնգրես այնպես որպեսի շատ նկարում։ Այո։ Ռոբոտ։ Հայտամշակման խմբակը Իրեն ասում եմ։ այո։ Բայց թեմայի մեջ է, շատ Վաու։ Դժվար ապրոս։ Ну погоди мультик. Терминатор. Բրավո։ Բայց ճիշտ ասած պատական ասած, այնպես չի որ։ Բայց այս տերմինատորը Բայց տես ես ամեն ինչը։ Հոյակապ տերմինատոր։ Շնորհավորում եմ։ ինքը տխուր տերմինատորը լինի։ Բայց ինչի տխուր։ Հետաքրքիր ինչքան եք վաճառվում, ինչքանով է վաճառվում այս նկարը։ Եկել է Երևան տերմինատորը ու տխրել է։ Լավ, այս նկարը հետո կարելի է վաճառել։ Հիմա Լուիզա ջան։ Նրանք ինչ որ հաղթանակներ են գրանցում։ Ոչինչ։ Ինձ մի փոքր մտահոգեցնում է։ Հələ։ Շատ հեշտ է։ Okay։ Կարող եք Հետևեք մեզ։ Շնորհակալ եմ։ պետք է։ Ինչ որ գետ է։ Մեծ գետ է։ Նավակ։ Նավ, մեծ։ Որը խորտակվեց, հա։ Այո, որը Կանադայից ապրես։ Խաղը կոչվում է դե նկարիր, մի քիչ էլ խոսիր, մի քիչ էլ հուշիր։ Ուրեմն ձեր չափազանց տարօրինակ մեծահոգության արդյունքում ուզում եմ նկատեք սիրելի գործընկերներ, բարեկամներ, հարազատներ, որ մենք այս պահին հաղթում ենք այս խաղում։ Մենք պետք է մինչև հաղթական ավարտ, այո, ունենք։ Այո։ Սա ձեզ։ Այս պետք է բոլորը նկարեն, չհասկացա, բայց գիտեմ մի հատ ենք նկարում։ Ես էլ տենց գիտեի, դրա համար էի։ Շատ հեշտ է։ Ահա։ Նկարել է, չէ՞, էլի գուշակել է։ Ինչա նկարում։ Բարես գայլ, հա։ Այդ ինչ է։ Սլիկ։ Ահա։ Ոսկե սլիկ։ Այո։ Բայց սուլի նման չի բրատ։ Բավոտ իմացա։ Լայլակ սուլա։ Բավոտ իմացա։ Ճիշտ է, ես մասի սլիկները միշտ բան են ունում։ Okay, ես ով նկարեցի, բայց ինձ պետք չէր եթե սլիկ նկար։ Հա, ինքը հանեց ու նկարեց ինչ որ պետք է դրանից գուշակեցի որ սլիկը։ Լավ, շատ տարօրինակ է։ Շատ ձեզ։ Ձեր կատնատու ցլիկ էր։ Ես եմ հիմա։ Լինում է տենց, չէ, ես եմ։ Կատնատու ցլիկներ լինում են, ինչու՞ չէ։ Լինում են։ Հետաքրքիր որտեղ է լինում այդ կատնատու։ Նրանք պահկված են։ Լավ։ Հեշտ է, չէ, Արայը վախտը միշտ բերում։ Շատ լավն է, շատ հեշտ է։ Հա։ Ես ինչ հաստատում գաց։ Այս օգտագործված է արդեն։ Ուշադրություն, գնացինք։ Օգտագործած։ Բայց մենք արդեն տեղյակ ենք, է։ Չէ, ես sense կանեմ։ Ձուկ։ Սպանված աղավնի միանշանակ։ Բրավո Արայիկ, բրավո։ Աղավնի ներքևինն է, չէ։ Ոչ, այն նետու աղեղը։ Դա նետու աղեղներ։ Ով։ Դե ինչ, ես առաջարկում եզրափակենք մեր այսօրվա խաղը։ Այո, համաձայն։ Դե ինչ, սիրելի բարեկամներ, շնորհակալություն, որ եկաք մասնակցեցիք մեր ծրագրին, շնորհակալություն հաճելի զրույցի համար եւ նաեւ շնորհակալություն խաղին մասնակցելու համար։ Ինձ այս պահին մնում է միայն ինչ գոր գուշակիր։ Այո, դու պետք է հայտարարես։ Ոչ։ Դու Աշխատավարձ դու չգիտես։ Չէ, դա չէ։ Անպայման ես պետք է հանձնեմ այս գեղեցիկ ծաղկե փունջը ում
իհարկե Լուիզային։ Որը ես իմ ձեռքով եմ փաթաթել։ Ահա։ Դե ինչ բարեկամներ, իսկ մեծ հատկացած ժամանակը աննկատ անցավ ու նաև վերջում շնորհակալություն ձեզ, որովհետև 1 ժամ շարունակ դուք եք նայում մեր այսօրվա թողարկումը։ Դե ինչ, ձեզ հրաժեշտ եմ տալիս հաջորդ անգամ այս տաղավարում հանդիպման պայծառական կալիքով սեսիոն։